Մեքենայեք ուզում գնել, բայց վարորդական ՎԿԵ-ը կարճունեք։ Մոտեցեք հեռուստացույցին։ Ժամանակն է ձեզ պատմել, թե ինչ ասել է վարորդական ՎԿԵ-ը։ Չմոռանաք վերցնել անձնագիրը, այն ձեզ պետք կգա։ Բոլոր վարորդների համար ծանոթ տարածք։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության հաշվառման քննական հանձնաժողով։ Այս անգամ նորեկներին ենք ներկայացնելու, թե ինչպես պետք է ստանալ վարորդական ՎԿԵ-ը։ Ինձ այդ հարցում կհոգնի հաշվառման քննական բաժնի պետի տեղակալ փոխգնդապետ Աշոտ Վարդանյանը։ Առաջին քայլը պետ Թուրքի վճարումն է։ Բաժնի տարածքում գործող բանկային ծառայությունները մի քանի անգամ թեթևացնում են ձեր հոգսը։ Մի քիչ ֆինանսականի մասին։ Կխնդրեի ներկայացնել, որքան գումար պետք է վճարվի վարորդական իրավունքի ՎԿԵ-ը ստանալու համար և ինչ գործողությունների համար կոնկրետ գումարները պետք է վճարվեն։ Վարորդական ՎԿԵ-ը ստանալու համար պետք է վճարվի ընդհանուր 28,000 դրամ, բայց այդ գումարը կարող եք վճարել փուլ արկուլ, քանի որ 3,000 դրամ անհրաժեշտ է վճարել որակավորման տեսական քննության համար, 6,000 և 3,000 վճարում է գործնական քննության համար և վերջում 12,000 վարորդական ՎԿԵ-ը ստանալու։ Այնուհետև մտնում եմ քննական սենյակ, որտեղ օպերատորին եմ հանձնում իմ փաստաթղթերը, վճարման անդորակներն ու տեղում լուսանկարվում վարորդական ՎԿԵ-ի համար։ Մենք նաև ունենք նայելու հնարավորություն։ Լուսանկարվելուց հետո տեղեկատվական բազա է մուտքագրվում նաև իմ էլեկտրոնային ստորագրությունը։ Այդ ընթացքում օպերատորն առողջապահության նախարարության տեղեկատվական բազայում ստուգում է, արդյոք ես ունեմ որևէ առողջական խնդիր, որից հետո ես կհանձնեմ քննություն B կարգի վարորդական ՎԿԵ-ը ստանալու համար։ Այս ամենից հետո պարզապես պետք է անցնել քննական սենյակ և հանձնել քննությունը։ Բայց մինչ տեսական քննությունը հանձնելը ստիպված եմ պատասխանել ևս 3, բայց արդեն հոգեբանական հարցերի։ Ես թուղթը հանձնում եմ քննասենյակի տեսուչին։ Քննասենյակի տեսուչը գրանցում է տվյալները ու թույլ տալիս ընտրել համակարգիչն ու անցնել թեստի լուծմանը։ Հիմա ընտրում ենք լեզուն, ինչ լեզվով ենք հանձնելու քննություն։ Մենք ունենք երկու տարբերակ՝ հայերեն և ռուսերեն։ Ընտրենք հայերեն տարբերակը։ Խնդրեմ, ընտրեք հայերեն տարբերակը, սեղմեք։ Ես մուտքագրում եմ իմ քննաթերթիկի վրա նշված հաշվառման կոդերն ու անցնում հոգեբանական թեստի լուծմանը։ Հիմա սա հոգեբանական տեսն է։ Վերև մասում տրված է հարցը, այստեղ պատասխաններն են, 4 պատասխան, որից ընդհանրապես ճիշտը 1-ն է։ Դուք կարդում եք հարցը և ընտրում եք ճիշտ տարբերակը։ Ճիշտ տարբերակը։ Ես մնացի միայնակ համակարգչի և թեստերի հետ։ 10 հարց և 15 րոպե։ Այդ ընթացքում ես պետք է փորձեմ 90%-ով ճիշտ պատասխանել բոլոր հարցերին։ Քննությունը հաջողելու դեպքում համակարգիչը շնորհավորում է թեստը անցնելու կապակցությամբ և նշում սխալ պատասխանները։ Ես օգտագործեցի սխալվելու իմ հնարավորությունը։ Քննության տվյալները մուտքագրվում են համակարգիչ։ Իմ դեպքում արդյունքը դրական է, այնպես որ իրավունք ունեմ անցնել քննության գործնական փուլին։ Գնում ենք ավտոհրապարակ։ Քննությունը կհանձնեմ թեթև մարդատար ավտոմեքենայով։ Հարկ է նշել, որ կա կոնկրետ կետ։ Եթե դուք պատրաստվում եք վարել ավտոմատ փոխանցումատուփով մեքենա, ապա քննությունն էլ կհանձնեք ավտոմատ փոխանցումատուփով մեքենայով։ Բայց հիշեք, եթե արդեն երթևեկության ընթացքում տեսուչն արձանագրի, որ ձեր ՎԿԵ-ում քննությունը հանձնված է ավտոմատ փոխանցումատուփով մեքենա վարելու համար, բայց դուք վարում եք մեխանիկական փոխանցումատուփով մեքենա, ձեր տրանսպորտային միջոցը կտեղափոխվի ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք։ Վերադառնանք մեր գործին, գործնական քննությանը։ Պարոն Վարդանյան, ինչ կա քննաթերթիկում և ինչ է պետք անել քննությունը ճիշտ հանձնելու համար, կներկայացնեք։ Արձանագրությունում նշված են 9 վարժություններ, որոնք դուք պետք է պարտադիր կատարեք, իրավունք ունեք կատարելու 1 սխալ։ Մինչ քննություն հանձնելը ես իրավունք ունեմ նաև ստուգելու, արդյոք ավտոմեքենան, որը պիտի վարեմ, սարքին է։ Ամեն բան հուսալի է, լսվում է շարժիչի ձայնը։ Դուրը փակվելուց հետո կսկսվի իմ գործնական քննությունը։ Պետք է կենտրոնանամ այնպես, որ կներեք։ Հաջողությամբ արդյոք հանձնեցի գործնական քննությունը, պարոն կապիտան։ Իհարկե, հաջողությամբ, առանց թերությունների։ Եվս մի քանի թղթաբանական գործողություն և կարճ ճանապարհ դեպի քննական սենյակ։ Պարոն Վարդանյան, այժմ գնում ենք ուր։
Գնում ենք մեր օպերատորների մոտ նորից, գործնական քննության հերթիկը եւ 12000 դրամի անդորագիրը կհանձնենք օպերատորներին, նրանք դա մուտք կանեն համակարգիչ, որից հետո կպատվիրեն ձեր վարձակական վկայականը։ Վարորդական վկայականը պատրաստվում է ընդամենը 54 վայրկյանում։ Մինչ դուք կհասցնեք մտնել վարորդական վկայականի հատկացման սրա, այն արդեն պատրաստ կլինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջողություն։ Հարկե ուղակի փաստել, որ տեսական ու գործնական բավարար գիտելիքներ ունենալու դեպքում վարորդական վկայական ստանալը տևում է ընդամենը 50 րոպե եւ արժեք 28000 դրամ։ Իսկ հաճախնչող հայտարարությունները, թե բաժնում միշտ կուտակումներ են նկատվում, ունի համարժեք պատասխան։ Որևէ գործարք իրականացնելու համար հաճախ բաժին են գալիս ոչ միայն գործարքի պատասխանատու քաղաքացիները, այլև այդ քաղաքացու ընկերները, ընտանիքի անդամները եւ նույնիսկ հարևանները, ինչը անհարմարություններ է ստեղծում ոչ միայն իրենց, այլ նաեւ մյուս քաղաքացիների համար։ Լավ պատրաստվեք քննությանը եւ զգույշ եղեք ճանապարհին։